Ahmet Sek. Gelin var diyoruz. Programı yasın. Nasıl tartışmıyorum ya da revo kalsın. İnşaat takvur diyor. Orada inşaat modu pengeyle var adamlar. Bizi asıl böyle başlayacağım. Aslında adamlar eten oraya nasıl dur. Petka yere bir taş ve sahnesin falan demesi kadar abur çıkmışlar. Ne bir asıl şarjının önleri bir var. Bu sefer inşaat takvur nasıl tartışmıyorum ya da revo kalsın. Ezi Glendale'i revo kafene açıyor musun? Ha, revo kafene, araşvanı, limak bana açıyor. Ma tera pokletin ismi ortaya. Bak araşvanı mı istatsın? Ek abim, ne kare çengen neyiz mi? Ekes, emile gazaz yani. Azet, va çoğuz ki, haz va güder emile tergani, sen kore ek abim. Azet, inç herler sen tantramadın, es asıl sen, sen pati, yer tasak, es hasaki, dırlı, cimek, erki tarikanı, matamları sanayın, protest, pati, dınayın, vodskar, yevaylın. Ելա ասեցի չես դու ծանտրամանը հենա այս ոչ մի հատ ատամ չունես իսկապես ոչ մի ատամ չկար դերում հետ ու մի ուրիշ են գերեկավ ռաֆոն նույն պատմիչը ես ներողություն Էմիլ Գազազյանը որ ասում է Էմիլ Գազազի մասին ախոս է նկարիչ հա շատ լավ շարունակ ես եկա մի ուրիշ են գեր դագոնը ասեց վաշիջան մի հատ Անկալ հերի անունը մեկը կասիացնում որ ասած հետական ձերերը բաները բուժում ատամներն է հետը խոսա կարող է քեզ օգնի ես տեղյուրա չեր կար ասի համարը տվե զանգեցի անգլերեն ու անկալ հերի ասի ես գագուն եմ ու գագիկի ու ասած գագին շատ լավ ճանաչում շատ լավ տղա անգլերեն են խոսում հա ես անկալ հերի եմ իրան ասում գագունին չասես որ հայա եմ ասում Ինչ որ խոսացի բան ասես ես պրոբլեմներ ունեմ ատամից ասես դերա ասես ինձ հասցե դուր եւ ասես քրեդիտ քարտի համար դեղերը ուղարկեմ քեզ ես մի անգամից մտածի ավանջի ես դնեք դա դեր ուղղակի քրեդիտ քարտը սա ուզում կամ ես ասում որ նա ես հիմա լոս անջելոս եմ ասի բայց դու մարն ասա ինչ կա պատի առնես մի անգամից քրեդիտ ասես ընդամենը 17 դոլար չգիտեմ քանի սենտ ասես ես մարդը նորմալ մարդ այլն չի խաբում էլ դավեցի քրեդիտ քարտըս Ну, а канч хэтэ гцэс. Хэтэ ка хавай аса. Ну, чосин горе. То мэтэ тэстэн, я акэч эка сиазмэц. Анкл хэри ошвалцэ цэлэ. Ну, мэч ми кани банэр эс. Сэц атам нэс дранцо. Ла вале вале. Чосин горе. Шат-шат. Вот, бахцал вэлэ санцал. Это атам нэс ми тэстэ кавэли пандацан. Мэч эсэ гэлэ айн там нэ балакан. Ну, эс анкл хэри сэцэ хосал. Это որ արդեն իմացած ես հայ եմ, ասես ես ալ հայ եմ, առնս հերիչը իսկական առնս համբարձում է, սենց ընկերացանք իրար ես շատ, խոսում ենք տենց, գիտես շապատը մեկ, երկու շապատը մեկ զանգում, որ ես ընկերական խոսում ենք, ոչ թե ես դեղերի բանի հարցով, մյուր էլ պետք է գնայի Կանադա, մի հատ Էդմոնտոն անունով քաղաք կա. Ուրեմն նայեմ եմ օթանավի կոմսերը, կարող էի Վանկուվերի վրա գնալ, կարող էի Սիատլի վրա գնալ, ասի դա ասի Սիատլի վրա գնալ, մի հատ ես համբարձումին եմ տեսնում էլի ձեր կան խոսում է դրանցով չեմ համիմտել ուրեմն իրան ասացի որ համբարձում ասի պիտի գնամ Էդմոնտոն ասի բայց ճանապարհին ու Սիատլ կողմով կանոնեմ քեզ տեսնեմ մի կողմ որը շատ ընկերացել ենք այդ հեռախոսով քեզ դու նոր ասի շարունակի մա ասած շատ ուրախ կլինեմ իմ օֆիսի կողքը մի հատ բանկա հոտել կա դու համար ընդ ռեզերվեյշն կանոն շատ բարի ուրեմն իջա ընդեղ Սիատլ Մյատ մեկնա վարսեցի, նավիգետրը, հետա իրա օֆիսը, կարճ ահասակ, 60-ի մոտ մի մարդ էր, շատ բարի, խոսեցինք էլ, դե ես որոշում ես գործում ես մտնել, ինձ հետ ակրտուր էլ, ինձ դեղը վարդուժում, մոտ ծանի։ Ծանոթացա, բանը, ինչ խոսեցինք, ասեց, վաչ ասեց, քունը դրուպը տասեց, դու գնաքնի, ճիշտ երկու բլակ են կողմը հրանցով։ Ես իրիկունը ժամը 6-ին ասեց, բանում եմ, լեկչերում եմ ասեց, եթե կուզես կալ, հա, ասում է, ծաճուկում գամ։ Ասես դե ժամ 5 անցկես արի ստեղ, որ գնանք իրար հետ, 6 մինդերը, շատ բարի ասեց։ Ուրեմն ստեղից սկսվում է այդ ակին մասը։ Ժամ 5 անցկես եկա, նստեցինք մի հատ Մերսեդեսների, ամ Մերսեդեսի գնացին, հետո շատ մի հատ մեծ գործիք վերցրեց, կափարիչ է բանը, չիմացա մեջ իր գործիք այն, բայց մեծ կլոր մի բան է։ Եկանք հասանք մի հատ մեծ տուն, մեծ հողամաս էր, վրա մեծ ունված կնոտ տուն, շատ հսկապում էր սեր, որը բացեցին չես, ես մտքորս բան չէ ասում, ես տվամի 15-20 մարդ, ես սա պետրախոսը, մեջը մի հավիսում հոգի,
մարդիկ են հավաքված, որոշ մասը ճերմակշրելով, աշկից մեծ մասը մուկ մաշկով, թուխ գույն, ուտեղ եմ դիկ։ Բայց մի երևի 15-20 հոգի էլ ճերմակներ կային, ճերմակ ամերիկացիներ, ասես տեսա մի անգամից մի քիչ բան էր, ասեմ, ես դեղ այն, դու մի ասես, այդ Քրիշնի այն։ Վերջ համբարձում ասեց, որ վաճի ասեց, ես մի հատ աթորը վերցրու, ես դրան, ասես, տեղ նստի, ասես, դու տես ինչ ենք խոսում, ինչ ենք անում, մի հատ աթոր տվեցին, ես էլ ճիշտ ասած, ես վախկո չեմ, բայց միշտ վախեցար, ասես, նրանք ինչ ենք անում վերջինս, աթորը դրեց դրան կողքը, նստեց, ասես, մի բան, միշտ վախնեմ, վերջը, նստեցի տեղ, սրանք սկսեց ճար, ասեմ, հետո մի երկու հայ տարիքով կանայք եք, մեկը մի 60-ի մոտ, մեկը մի 80-ի մոտ, 80-ի տենց։ Այդ ավելի հետասարքին մի հատ աթոր բերեց դրեց ես իմ կողքս, տնոջը ասեց հայրենով, մամա ասեց, դես տեղ նստի, նստի, հայրենով։ Ես կանիքը մուտ գնաց, մայրը մնաց կողքս, ասի, ու չել եք հայ, հայ, այդ կանիքը ասեց, վայ ասեց, տղա ջան, դու էլ ես, հայ, ասի, հա, հայ եմ։ Բավոր տեղից ես ասի Հայաստանից եմ, բայց իմ Հավայի եմ ապրում մի վայրում, ասես, դու էլ ես սրանցից, ասի աշխին ինչ, ասես Քրիշնի, ասի չէ, ասես իմ աղջիկը սրանցից ասեց, բայց ասես ձեզ սիրում եմ, գամստերը նայեմ, ասի ինչնի սիրում եմ, ասես որ մի հատ հայ դանգալախը խփում ասես, հաղիցունը պարում են տակը, ես էլ չհասկացա ինչ է ասես, դու մի ասես համբարձում անկալ հերին, ամբողջ արևմտյան Ամերիկայի արևմտյան մասի քրիշնաների մեծն է։ Պատկերացնում եմ քրիշնաների մեծը հայա, այս համբարձում եմ։ Ու սրանց խորհուրդն է տվեց խոսած եւ այլն մոտ մի ժամ, դրանից հետո սկսեց այդ տուփի մեջից հանեց այդ իր կոմղալախը, մեծ դղոլ է երկու կողմակի, նախեց վզից, սկսեց խփում է դղոլը երկու կողմից, երկու ձեռքով, ու սկսեցի սրանք պարել, գիտես, սկզբից մի քիչ տարօրինակ է, բայց հետո զգացել որ լավ մարսանք հայել, իսկ ծրբրացին պարեցին մոտ մի ժամ, քաշերը կարմրեց սրան, կարումը սկսեց պատտվել հերակներում, բան առողջություն, երբ տղամարդ կար, երբ կին կար, հետո ես ամեն գործը վերջ ասնուտ է ժամ խոսացում ու պարելուց հետո, միած սեղան գցեց, ինչ Ստեփան ջան, ինչ ձելի ուտելիքներ ասես, բայց մենակ բանջարեղեններով մսերն չկար, պատկերացումի 40 տեսակի, ուրեմն ամեն օր սրանք ես նույն պրոցեսը կրկնում են, այդ քո ասած համայնավարական համակարգով ապրում են, կանայք չեն աշխատում, ուրեմն տղամարդիկ առավոտները գնում են գործի, կանայք իրանց երեխեքին առած, լվացքը առած, եթե լվացք ունենալու, բերում են ստեղ, ես մեր տունը միա, բերում են այդտեղ, ճաշ են եպում, որ ամեն մեկը մի ճաշ է եպում, կամ մեկ երեխեքին նույնն է եպում, ամեն օր 30-40 տեսակի ճաշկա այդ սեղանին, իրար հետ ապրում են համայնավարական ձևով, որ ասում են։ Ուրեմն ես ամեն ինչից հետո համբարձում ինձ ասեց, վաճ է, ամենավերջը որ դուրս ենք, այս ասեց, ինչ կախվեցիր, ասի, արտակարգ մի բան ասեց, ինչ շատ լավ հավա։ Ես Արաջ Քրիշնյաններին վրա նայում էի, մի տեսակ արհամարանքով կամ ծիծաղելով ասեմ, բայց սրանք այդ սիստեմը որպես է շատ բոյական սիստեմ, այլ իրար հետ սպայկակա բանկա, ասաց, ինչ ես մտածում միանալու, մեզ ասի, լսի, դեր ես որ գերիս մարիս դուրս գասում, նա ապտակ կարշվետ ես կրոնքս պոխը, մեր եկա մարդ է, մարդ նապարձում է, չեր կարա, բայդ ասի շատ է ապա, սա որպես կրոնք չէ, սա ապրելու սիստեմ, ասի, պենց են պտի մտածես, ես մտածում է, ասեց Հայաստան գնամ, ասեց չէ Հայաստան, մի գնամ, ես բան Հայաստանում մի տարածի, որդև ասեց, սա անդեպտի որպես աղան դիտվի, բայց որ համայնավարությունից խոսեցիր, շատ շատ մոտիկ է դրանց սիստեմ ես քրիշնանում, համայնավարության հետ, ես ավշատ է սրանց սիստեմից որ ապրում եմ, հավատում իրար հետ ուտում են, իրար հետ մազանքանում են, իրար օգնում են աշխատանքի մեջ, ասենք մի կինը մյուս 4-ին կնոջ երեխեքին անարում են, մեկը լվացքն անում են, մյուս 4-ը ճաշը նեփում, սենց իրար հետ ապրում են, էլի մենք գիշեր գնում են տուն քնելու, քնում են ու դուրս են գալիս, հետ են գալիս տեղ, մարդիկ գործի կանայք տեղ չեն ձանձրանում կոնա, բոզություն չեն անում ես կոմ են կոմ, ապրում են իրար հետ, էլի մեծ ընտանիքի պես, շատ հետաքրքիր սիստեմ է համբուրում։ Հետաքրքիր է, վաճի մի հատ միկրոֆոնը մյութ արա, ես
ਹੋਸਾ ਬਰਾਬਰ ਆ ਲਾਭ ਲਾਭ ਮਿਕਰਾਫੋਨੀ ਬਰਾ ਖੜੀ ਕਰ ਜਾਇਨ ਆਰਜ਼ਾ ਗਾਂਕ ਹੋ ਗਏ ਜੇ ਪਰ ਖੋਸੂ ਮੈਂ ਕਾਨੇ ਉਹ ਦੁਆ ਕਾਂਜਾ ਕਾਲ ਨੇ ਰੋ ਚੇਸ ਨਿਖੇ ਤੇਰ ਗਾਲ ਇਨ ਜ਼ਾਇਨ ਉਰ ਮੈਂ ਇਸੇ ਹਮਾਇਕੀ ਆਪ ਲੇ ਲੂ ਜ਼ੇਵਾ ਦੂਰ ਨਕਾਰਾ ਗਲੇ ਸੀ ਹਮਾਇਕਾਈਂ ਕਿਆਂ ਕਾ ਅਸੀਂ ਕਿ ਤਗਾਮਾਰਤੀ ਗਨ ਮੇਂ ਉਹ ਤੋ ਰਾਂਤਾਰ ਗੋਰਜ਼ੀ ਵੋਰ ਸੈਨਾਨੂ ਫੋਗ ਨਾ ਸ਼ਾਤੂ ਮੈਂ ਤੂ ਤੇ ਲਿਖ ਤੇਰੇ ਬੇਲ ਮੈਂ ਇਰਾਰੇ ਕੈਂਸਾ ਗਾ ਹਮਾਇਨ ਹਮਾਇਕਾਈਂ ਕੈਂਸਾ ਹਾਇਸਤਾਨੀ ਹਾਇਰੀ ਹਮਾਰ ਇਤਕੂ ਆਸਤ ਸ਼ਾਤ ਆਵੇਲੀ ਹੈਸ਼ਤਾ Եսին իրանք բերել են հնդկական կրոնի Քրիշնայի էլեմենտները, որը սննդի կամ պարելու, կամ երկելու, կամ վիբրացիաներ թողելու, կենտրոնանալու, այտենց վարժանքներ են բերել, չէ՞, այդ աղանդային նման։ Բայց հայերի մոտ, այնենց հզոր համայնքային կյանքի հանքեր կան, հանքեր, որ երբեմն դու նկատում ես, որ ինքնաբուխ մեկ է բռնկվում ա մի տեղ, բայց հետո հանգում ա, օրինակ գյուղերում մեկ է սենց մի տեսակ համայնքը սենց հավաքվում ա, ինչ-որ առիթով, մեկ էլ հետո նորից էլի քանդվում ա, այս որովհետև ասենք իշխանություն, կազմակերպություն, գաղափար, ազգային գաղափարախոսություն չկա, այս համբարձումը, որ կարդացել ա այդ Քրիշնայի ամբողջ տեսությունը, մտածել ա, հավաքել ա մարդկանց, խոսացել ա 150 հոգի, ընտանիքներ են, չէ՞ դրան։ Իրաց դուր ա եկել էդի, որովհետև մարդը, անհատ մարդը, առանց հանդրության չի կարա ապրի, էդի օրենք համար առաջինն ա, մենակ կյանք, մարդ Արարատը չի կարա ունենա, ուզում ես աշխարհի հարստությունը դուր, ուզում ես գանձերն ու ինչ փողերը դուր, մենակ չի կարա ապրի, իրան պետք ա հանրային, համայնքային կյանք, այսինքն պիտի ունենա մոտիկ ընտանիքներ, համախոհներ, գաղափարախիսներ, նույն ուտելիքը ուտողներ, հասկանում ես, նույնիսկ ուտելիքի մեջ ընդհանրություններ պիտի լինի, խոսակցությունների, բարոյականության, այս ամենը ընդհանուր պիտի լինի, բայց էսի եթե ասենք մեր համար, ազգի համար ազգային հատկանիշը պատրաստի, չնայած դեֆորմացվելա, մեր համար հեշտ է դա վերակառուցել, եթե պետականություն ունես, շատ հեշտ է, որովհետև պետականության եթե մեջ մտցնես, ասենք, օրենքների, օրենսդրի, սեփականության վերաբերյալ հարցեր, ճիշտ է, համայնքի վերաբերյալ հարցեր, տեղական իշխանությունների, բան, իրան Հայաստանը, հայ ժողովուրդը կարող է վերականգնվել ու միանգամից համայնքային կյանք ունենա, բայց մասնավոր սեփականատիրականը, որ Հայաստանում հիմա դրված այդ շուկայական հարաբերություններում, չէ՞, ինքը կենտրոնախույզ է այն առումով, որ կենտրոնից միշտ հեռու վանող է մարդուն, ինքը տեսնում է, որ չունի հնարավորություն, փախնում է այդ դաշտից, եվ այդտեղ հավաքվում են այն մարդիկ, որոնք ունեն, բայց այդ սկավառակը պտտվում է, չունեցողը դուրս է թռնում, ներս մտնելը շատ դժվար է այդտեղ, որովհետև հարաբերությունները կապիտալիստական են, անտոգոնիստական են, փոքրը ուտվում է մեծի կողմից, եւ դու կտենաս, որ կապիտալը հիմա քիչ-քիչ հավաքվում է փոքրատիվ մարդկանց մոտ, փոքրատիվ մարդիկ համայնք կարող են կազմել, չեն կարող կազմել, որովհետև այդ փոքրատիվ մարդիկ սնվում են այն զանգվածի հաշվին, եթե այն զանգվածը տակից հեռացավ, իրանք էլ կոչնչանան, անհնար է տեսման, որ իրակ մնա, ուրեմն ամենակարևորը հիմնական ժողովրդի համայնքն ա, դա է այդ խմորը, թթխմորն ա, որի վրա դու կարող ես ապրել, եւ հարուստ, եւ միջին, եւ աղքատ, նրանք կարող են հենքի վրա ապրել, այս պատմությունը լավ պատմեցիր, շատ հետաքրքիր էր, որ պատմեցիր, ես էլ գրանցել եմ ճիշտ ասած, էսի կդնեմ որպես թեմա, թող մարդիկ խոսեն այս կապակցությամբ, Ստեփան ջան, ինձ հետաքրքիր էր, որ դու համայնավարությունը ասացիր են, որ շատ տիպական, տիպիկ բան էր համայնավարական ապրելու սիստեմի, եւ հետո այդ տարիքով կինը պարզվեց, որ մեր ֆիզիկայի դասախոսներից մեկի կինն ա, եւ ասաց, ես էլ գայ ես ինձ շատ հաճույք եմ ստանում, որ միաց այդ դոմգալակ ծտմա հարիցնա ես աղբա, որ ես մեկ էր իր աղջիկ
Ինչո՞ւ որ ես ասած եմ քինը ջինես, որտեղ Երևի չի զնա, որ մարդիկ իմանան։ Չեմ լսում, քեզ ձայնը տանջատվել ա, ձայնը տանջատվել ա։ Միացրեցի, դիմա դուք ձուքուն անջատի, որ չարձագանքի միկրոֆոնը։ Հիմա մեզ մի քիչ ծիծաղել ա, թե ու նաև հպարտալի, որ 150 օտարներ մի քանի հայեր մեջը, խելքները տվել են մի հայի, և սա ղեկավարում է սրանց, ճիշտ է, խպում է դանգալախը, սրանք են թռում է, մենք ասում ենք հայը ընտրյալը, որովհետև 150 մարդ իրա համայնքային կյանքը սրան է տվել, սա էլ կազմակերպել է, մենք մի տեսակ ծիծաղել է, թե այդ կինն էլ, որ ասում ես, ինքը ասում է, ես գալիս եմ ստեղ, որ վայել եմ այդ հաճույքը, թե այսքան մարդ ոնց է մի հատ այ ղեկավարում այդ հաճույքի տակա, ես այ կենտրոն։ Հիմա այդ քուպ նկարագրած համայնքը, վաճը, որ ասեցիր, իմ նկարագրածի ճիշտ մի փոքր մասն է, նայ, այն անգամ ես ասել էի, որ Հայաստանին անհրաժեշտ է բուրժուական կուսակցություն կամ մի հատ խումբ կապիտալիստական, որը իր բնույթով ագահ, հասկանում ես ագահ ինչ է, որը ձեռքցում է այս կողմ, այն կողմ բերում է, լցնում է եւ այլն, եւ Հայաստանը առանց դրա չի կարա ապրի, այսինքն բիզնես առանց բիզնեսմենների չի կարա, որովհետեւ բիզնեսմենը վերջը էտի սնունդա, հագուստա, գործա, չէ, չի կարա ապրի, իսկ հասարակական կյանքը արդեն ասում էի համայնավարները պիտի տանեն, հիմա համայնավարը ասենք է Քրիշնայի գործով դստաց համբարձումը, իրան ոչ մի բան չի հետաքրքրում, քաղաքականություն, մաղաքականություն չկա, ինքը ասում է հասարակության հետ կապված հարցերը, երջանկության զգացումը, մարզանքի զգացումը, գաղափարների, ընկերության, խաղը, մարզանքը, երջանկության զգացումը հանրային համայնավար կուսակցությունը կարատա, որտեղ հակասություններ չկան, այդ ապրելակերպի մեջ հակասություն չկա, եւ այս ձևը, բայց ընդհանուր տես ինչ անում, Սիեթլում համայնավար հասարակություն ստեղծել է համբարձումը տումբլակով, Քրիշնայի տումբլակով, բայց նրանք գնում են տղամարդի գործի, արդեն գնում են ուր, գնում են հարաբերվելու բիզնեսի հետ, եթե հանկարծ Սիեթլում, Կանադա, Ամերիկա, այս մասերում, հլը թող տնտեսություն է ինքան վատլի, որ հաց չկարանաս աշխատես, տեսնենք էդ համայնավար քրիշնեական հասարակությունը կապրի, չի կարա ապրի, ուրեմն բիզնեսն ու կապիտալիստական հարաբերություններ քեզ հնարավորություն են տալիս, եթե մտածող ես, դրա վրա ստեղծես քու համայնավար հանրային կյանքը, որտեղ հակասություններ չկան, 40 տեսակ ուտելիք կա, այդ ամբողջ 150 մարդը բոլորից ուտում է, օգտվում է, անհավասարություն չկա, ճիշտ է, չի ասում ես խորոված եմ ուտում, դու պիտի 4 հաց ուտես, չկա, ուրեմն սրանց մոտ մի հատ երջանկություն է, սրանց մոտ համայնավար կոմունիզմ է, բայց այդ կոմունիզմի պահողը, ես այն հաղորդման մեջ ասեցի, չէ՞, որ կոմունիզմը չի կարում բիզնես անի, չի կարում անի, փող դուր, հնարավորություն դուր, ինքը ընես մի հատ համայնավար կյանք կսարքի պիոներով, կոմայդիով, ընկեր վարդանով, դուդուկներով, մարշերով, մարզանքներով, դու չգիտես տոներով, հրապարակներով, շքերտներով, ընես բաներ, պիոներ պալատներով, ինչեր ասես կանի, բայց չի կարում տնտեսությունը վարի, հիշում ես, չէ՞, մեր մոտ ինչ էր Սովետ Միությունում, մարդը կոմունիստական էր, մի հատ պարտիա, մատակարարման հարցը չէր կարում որոշել, որ այս ապրանքը Հայաստանում, որ լցված է, Հայաստանին պետք չի, Ռուսաստանից գալիս են, Հայաստանից առնում տանում են, հայերը գնում են Ռուսաստանից են առնում, ռուսներին պետք չի, եւ այս տեսակի տնտեսություն չի լի արդեն, ոչ էլ ոչ մի համայնավար կյանք կարա լի, չի ստացվի, ուրեմն կապիտալիստական հարաբերությունները կամ մարդու առաջագործական ագահությունը, որ ինքը հաճույք է ստանում ստեղծելուց, ասում է, ես գործարանը սարքեմ, գարեջուր արտադրեմ, հետո ես գարեջուրը
ըստ միաթե ջրային մագիստրալ միացնեմ հանքային ջուր դնեմ, որ իրական ջուր կամած փսփսած, ասես գիտես, չէ՞ որ 36 տարի հետո մեռնելու ես։ Այդ ճշմարտությունը հանկարծ որ իրան մեկը ասի, ձեռները կթուլանա, չէ՞, բայց քանի որ իրան թվում է ինքը արմա և ինչքան կուտակի աշխատացնի, արտադրի, լիացնի, հետո այդ բոլորը բաժանի կամ բարեգործություն անի, այդ էլ իրա հաճույքն է։ Տեսակ ինչ եղավ, ինչ հրաշալի է, որ ասեք ամենավատ մարդը ով է, աղքատը, չէ, ինչի, որովհետև ոչ մեկի չի կարա բարեգործություն անի, չի կարա, որ ուզենա չի կարա, բայց ինքը մեղավոր չի, չէ, դրանից, ինքը կարա վերցնի քեզնից, երբ որ քեզնից վերցրես, դու հաճույք ես ստանալու, որ մարդ արարածին օգնեցիր, բայց աղքատը ամենադժբախտը, որովհետև ոչ մեկի չի կարա օգնի, ուրեմն մարդու մեջ կա երջանկության զգացմունք, մարդ դառնամ, հարստանամ, աշխատեմ եւ այլն, ու մարդկանց բաժանեմ, ու հետո ասեմ, հոպալա, ոչ ամեն մարդու մեջ, Ստեփան ջան, ոչ ամեն, դե ուզում ասեմ, դե այդ ռանկեր պետք է ինտերիալ լինեն, հետո որովհետեւ չի կարելի, ես ասացի, որ հիվանդ կարող է հիվանդ լինել նույնիսկ, դա հիվանդություն է, գիտես, չէ՞, հապա որ այդ հիվանդությունով հանկարծ վարակված չլի մարդը, բազմոցի վրա ես չի իշնում ոտերը գետին, դրած տելևիզորը ստերած դեմը, ստե ֆուտբոլ ա նայում, ընդե խակեի ա նայում, ասմա մի հատ չայ բեր, հետո իշնում ա, մի հատ հետո հելում ա, դրան թեդով կնիկը չի կարում քշի մի բանի վրա, էսի արդեն մահա, չէ, էսի աղքատությունից էլ վատ ա, պատկերացրիս, դիվան քշել ա, եթե մարդու մեջ հանկարծ կորավ ագահության կրակը, որը հետագայում ինքը պետք է բաժնի որպես բոցեր, մարդկանց կրակիկներ, այդ կյանքը հենց շարժիչն է, որովհետև դիվանից որ վեր կացավ, արդեն ուրիշի համար պետք է ստեղծի, չէ, բայց քանի պարկացա, հացը դրած դեմը, ջուրը դրած դեմը, ի՞նչ վեճը նա, իրան ոչ մի բան պետք չի, այդ տեսակի մարդկանցով, որ հանկարծ հասարակություն կազմես, վերջը տեկելը, որոք ոչ մի ձգտում չունեն, որ ինչ խոսում ես, ասում ես պետք չի, ինչ ասում ես, ասում ես պետք չի, ու պատճառն էլ գիտես, չէ, ինչը ասում ես, սուտ բանա, մեկա երկիրը պետք է կործանվի, աստծու արքայությունը մեր բնակարանն է, մենք պետք է ծաբրենք, որ հետա կդեաբրենք, մուխը մարվավ այդ երկրի էլ, այդ ընտանիքի էլ, որ հանկարծ ներսից այդ մարդիկ հույսը դնեն, որ ինչի պետք է աշխատես, ինչի պետք է հաց ստեղծես, ինչի պետք է առարկա սարքես, ինչի պետք է համայնքի մեջ տմբլակի տակ թռնես, պարես, որ այրաշրջան արդյունք, քեզ պետք չի, մելանխոլիայի մեջ անգնում, դեպրեսիայի մեջ անգնում, կյանքից հուսահատվում է, որ խորը մտածես, մեկ էլ ասում է, արա ես ինչ անիմաստ կյանքա, յանի ինչի ենք ծնվել, որ էսի վերջացած ա, էսի կապիտ, ոչ կապիտալիզմա, ոչ կոմունիզմա, ոչ սոցիալիզմա, հասարակություն, որի անդամը հանկարծ էս ձևով ա ներկայանում իրա մերձավորին, դու պատաս պատկերացրա դրան, ինչ պիտի անես, միշտ ես, իրավունքիդ մեջ ես, կյանքի ստեղծման պատասխանատվությունը աստծուց կամ արարիչից չեք կարում իրա պահանջենք, թե բայց դու ինչ մտածեցիր, որ մեզի ստեղծեցիր, չէ, ինչ ես մտածել, մենք լավ հասկանում ենք, տես մեր տեսակները սենց ա, սա սոցիալիզմ, սա կոմունիզմ, սա կապիտալիզմ, սա մասնավորը, սա քոննա, բայց դու ծրագիր ունես, աստծուն ենք ասում, շատ մարդիկ էլ ապել, ես ընդունում եմ, քո հետևից քո աշխատելուն, տանիք են մորանում, ընկերություն են մորանում, քո ոչ երեխեքին են իրանց հարազատ երեխեքին են չեն նայում, ընկերներին էլ չեն օգնում, ոչ մեկին չեն օգնում, ընդունում եմ, իրանց փողի գերին են դառնում, այսինքն ամեն ինչի չափավորը պետք է լինի, այդ աշխատելն էլ պետք է իմաստ ունենա,
աշխատած փողը իրանք է չեն վայելում, հավատայինք, մեծ մասը փող ունեցողների, այդ փողը վեր խնայում են չեն, ծածում, դեռ փողերի մեջ են մերն, այդ ու երեխեքի ծածում է փողը։ Այս ճանապարհը, ոչ է, այս ճանապարհը, որը պետք է ասել բարի հիվանդությունը, իր բանը ունի, խրանիչսկի վիճակ ունի, նա այդպես ընտանիք է սկազմում, չէ, ընտանիք է սկազմում։ Առաջինը տղամարդը, տղամարդու անունից խոսանք, առաջին տղամարդը մտածում է իր կնոջ մասին, թե նրան ոնց հացով, ջրով, հագուստով բավարարի, տնով բավարարի, չէ, հետ է մտածում։ Այդ պահին ինքը չի մտածում իր մասին, ինքը մտածում է կնոջ մասին։ Ծնվում են երեխաները, սկսում է երեխաների մասին մտածել հայրը։ Պատկերացրա, այս հայրը այս բոլորը բավարարելուց հետո, բավարարում, այս պրոցեսը մի պահ մեկ էլ թուլանում է, առաջագալիս ինքը իրան բավարարելու պահանջը, որովհետև դու ասեցիր, նայ, ասեցիր 52 տարեկան եմ, ատամներս թուլացել էր, հիշար, որ ես համբարձումի հետ արդեն բանալի, մեկ էլ, երբ որ ընտանիքին, երեխեքին բավարարում ես արդեն, հասնում ես ընդ մեկ է քու անձը տա մեջտեղ գալի, քու եսը, որդև այդ ճանապարը, որով դու էթում ես, վերջը քու եսով ա վերջանալու, քու էգոյի բավարարությունը, որդև այդ բոլորի սկիզբը քու էգոնը, դու կնոջդ, որ լավ կյանք պարգևեցիր, այդ քու էգոյի պահանջն էր, դու քու էգոն բավարարեցիր, բայց դա չես սկզբից չես հասկա, չես մեջտեղ բերում, որ էսի ես անում եմ, որպեսի հասարակություն ասի, տենում եք, ինքնիշ ձևի ականոչը նայում, երեխեքին նայում, ընտանիքին նայում, այդ էգոնը, որը հետագայում, մեկը շուրա գալի, իրա մեջ ա մտնում, ընտանիքով երեխեքով մտնում ա մեջը, ու դառնում ա արդեն իրա օձը, արդեն ինքը մարդը իր բնույթով, բա ես եմ, որ կամն առաջանում, որովհետև ինքը սկսեց սկզբից այն ծերից, ես եմ որ կամ, բայց դրա համար, որովհետև իմ կինը բրլյանտի մատանի ունի, կունը չունի, ես եմ որ կամ, որովհետև աստո կա, դու քլը չունեք, այս պայքարը հլ անաղմուկ է, բայց հետո երբ որ ընդ բավարարվում է գալիս է, իր էգոնա մեջտեղ գալի, հենց էգոն մեջտեղ եկավ, մեկը սենց հետանայում, բասմա իմ կյանքս մի հատ սիրուն սիրուհի չպահենք, բայց սկզբից այդպես չէր ներկայանում իր էգոյի հետ, երբ որ կնոջ ճանապարհն էր բացում, հիմա արդեն իր եսն է հետում, ատամները պետք է սարքի, մազերը պետք է կրակել տա մազ գլխին, եթե թափում է, զգցար, արդեն պետք է իր համար էգոիստական կենտրոններ ստեղծի, ինքը մինչև վերջին նվիրվելու, եւ այս ճանապարհը դերում է դրան, որովհետև ինքը այն մարդը չի, որ ասենք այն էությամբը սկսե գործը, որ կնոջը ընտանիքին բավարարելուց հետո այդ ճանապարհը ոչ թե գա իր էգոին, այլ շուրգը հասարակության բաղչեն ջրի, եթե հանկարծ ինքը այդ շալյուզը չփոխեց ուղղությունը դեպի հասարակություն, էդի գալու է իր մեջ մտնի, ու ինքը դառնալու է փորձանք ինքը հասարակության համար և ընտանիքի համար, որդև իրա պրկությունը միայք ինչ, այդ իրա հատկությունը, որ ընտանիք երեխեք պահում էր, լծում էր, պտի առունց շարունակի, ուր տանի ջուրը, հասարակություն, հետ պտի վերադարձնես, որդև դու ընտանիքի տերեխեքիտ ինչ-որ արեցիր, չարեցիր, հետ ոնց արեցիր, հասարակությունից էիր վերցնում, չէ, որ դու չէիր ստեղծում, ինչ ես ստեղծում, դու ոչ մի բան էլ չես կարա ստեղծես, դու հասարակությունից պետք վերցնես, տաս վերցնես, շահես, պահես դրան, բայց հետո որ ավելցուկներ առաջացավ, հղպացար, թե մահը տա գալի, կամ քու էգոիդ պետի բավարարես, կամ էդի վերադարձնես հասարակությանը, փրկվես հետագայում, որ երբ որ մեռնես մի քանի տարի հետո, հանկարծ սիրտը չվառվի, Ստեփան ջան, էգոիզմի հանդեպ ունեցածս բնի գաղափարախոսությունը փոխեցի։ Ես քո խոսած հետո ես իմ աչքին էգոիստ եմ։
Asta. Չէ, իմ ասես նայ, էդի բնական է, որ դու ատամներդ սարկում ես, բայց եկա գեղեցիկ է, երբ որ ատամներից սարկելու վերաբերյալ, այդ գաղափարը քո մեջ չի առաջանում, աճի, այլ կնոջդ մոտ առաջանում, երեխեքիդ մոտ առաջանում, ու դու ասես, եթե կնոջս ու մորս լսեն, նրանք 40 տարեկանից ասում են, դնա ատամներից սարկում են, ուրեմն դու կոմբինացիոն կետին այդ գեղեցկություն էր, որովհետև ինչ արեցիր դու, ընտանիքիդ էիր, չէ՞ դի տալի մորը երեխեքին, կնոջը տեսար, ահա, բայց որ հանկարծ դու քեզ չեն ասում ատամները տարա, բանա էլի ափսոս ես եւ այլն, մեկ է դու ինքդ ես որոշում, ուրեմն դու արդեն էգոիզմի սելավդ մտելա մեջդ, դրա համար այն մարդը, որը տրվում է, հասարակություն է, իրան ասում է, խնդրում են, էլի, ատամները սարկի, հասկացա՞ր, գեղեցկություն է, չէ՞ դի, հիմա վերադառնաս այս ընտրությունների, ամեն մարդ կոպես հասարակական դեմք չի, ինձով է ճանաչում հասարակություն, քեզ չեմ ասում, մենք ընդհանրապես մարդու մասն ենք խոսում, հիմա նայ, էգոիզմի ամենասրիկա դրսևորումը հետևյալն է, դրանից այն էգոիզմ չկա. Ասում ես, ազգային ժողովի պատգամավոր պետք է ընտրվի. Բորազայով ասում ես, ազգային ժողովի պատգամավոր պիտի ընտրվի. Սենց հայտարարում ես, այդ համբարձումը Սիեթլին, այդ թմբլիկով խփմասեցամ, ազգային ժողովի պատգամավոր պետք է ընտրվի. Լռություն. Առաջինը գիտես ով արձագանքում? Ամենալկտի էգոիստը. Ես, ասում եմ, ես պետք գամտե։ Կողքից եմ ուստ ասում ես, եւ այս էգոիստների միջև պայքարը սկսվում է։ Դեռ մտեսար ինչ եղավ։ Ո՞նց ես դու ասում ես, արա թող ներդ ասի, կնիկդ ասի, որ ատամներդ պետք սարկես, հա, որովհետեւ մենք քու անձը շատ ենք սիրում, քու առողջությունը մեր համար շատ թանկագին է։ Դու էգոիստ չես, չես պահում առողջությունդ, դու քեզ չես նայում, մենք պտի քեզ ասենք, որ դու անես, ատենց էլ պտի լիսեն ստեղ, որ մարդը կանգնած է, որ ասում են ազգային ժողովի պատգամավոր, ինքը էգոիստ չի, ինքը աշխատում է հասարակության համար, հասարակությունը գալի ասում է, այդ քեզ է վերաբերվում, գիտես, որ հայտարարություն են անում, ինքը ասում է, չէ, ես կդիմանամ, ադամներս լավ է, բան, հասկանում ես, հլը ժամանակը չի բան, չէ ասում հասարակությունը, դու ես, որ պիտի գնաս այդտեղ, իրան հրում են, ինքը ոտերը դնում է, դիմադրում է, թե հլը ջահելն են Պանեսյանը, չէ ասում են, մենք լավ գիտենք, 5 հոգին դառնում է 10, 10-ը 20, ձեռների վրա դնում են, տանում են, ասում են, էսա մեր պատգամավորը, կարաս սենց ընտրություն սարկես հայ ժողովրդի համար, փրկված ես, թե չէ որ ասում է ես, սենց մի հատ բան պետք է արվի, հասարակությունը պետք է մաքրվի այդ կեղտոտ էգոիստներից, կեղտոտ էգոիստներից, ո՞նց, ասեք թագավոր ենք ընտրել կամ մի հատ մարդ, դադավոր, խոսում ենք իրար հետ, ասում ենք, ուրեմն սենց ենք անում, հասարակությունը մաքրում ենք, չէ, այդ կեղտոտ էգոիստներից, ասում հա, ասում եք, ուրեմն թակարդ պետք դնենք, ուրիշ ձև չկա, կրիստերին թակարդով են, չէ բռնում, ոչ են գնում հետևներից, մի հատ հայտարարություն կտանք, իրանք ծակից դուրս կգանք, կալբասի հոտ կհանենք, պանիրի, իրանք կմոտենան, ասում եք հայտարարեք, ազգային ժողովի դեպուտատ ենք ընտրում, եկեք ես ինչ հրապարակը, ով որ ուզում է ընտրվի, ես ինչ հրապարակը, ես էգոիստները, կռիստները, առնետները վազում են, չէ, ընդ է դրածա մի հատ գազի փչիչ, հենց հավակվան այռազորը փչում ես, սա մեջքի վրա պարկում են, հասարակությունը մաքրվավ, մաքրվավ, սրանց տանում ես պատվով ամբողջ երկիրը հավակվի, ուրեմն դու արդեն մահացած ես, բայց վերետ խաբար չկա, կոմայ էիր, մահացել ես, հիմա նայի,
թերթերի մեջ իրար հետևից գրում էին ընտրակաշակ 5000, հետո դարավ 10, հետո դարավ 15, Գենեսի գրքի մեջ հայ ժողովուրդը հիմա մտել է որպես աշխարհի ամենամեծ կաշառակերը, բնակչության կեսը կաշառակերը, այտենց երկիր չկա, դա տեսար ինչ եղավ, բայց այն կեսը հո առողջա չէ, եթե այդ 1-2 միլիոնը, 1,200,000-ը, 1,2 միլիոն, որ այս ընտրություններում էգոիստների, ամբարտավանների փողերը կերան և դրանց ընտրեցին, աերազոլը պետք է փչես համիրած վրա, ամեսրանց վրա, այն աերազոլը, որ ես քեզ ասում եի, ուրեմն պետք է մի հատ այնպես հասարակություն ունենաս, երբ որ ասում ես ազգային ժողովի դեպուտատ, ինքը ոչ թե Իրանն է նայում, կողքինին է նայում, ասում է ես քեզ ա վերաբերվում, իսկ կողքինն էլ ասում է ոչ, ասում է այդ քեզ ա վերաբերվում, սրանց մեջ վեճ առաջանում, թե իրանցից ով է թե ազգային ժողովի դեպուտատ, այսօրում ամեն մարդ աշխատում է ընկերոջը համոզի, որ դու ինձնից խելոք ես, տեսար ինչ գեղեցկությունը, հետո գալիս է երրորդ մարդը, չորրորդ մարդը, դրանք ասում են ինչի եք վիճում, ասում են ես ասում եմ դու ես, ինքը ասում է դու ես, երրորդը ասում է չէ չէ դու չես, էսի ա, չորրորդը ասում, արա ասում են որ դու ես, չեր ավատում, լավա որ եկաք, դե բռնենք տանենք սրան, այ քեզ ընտրություն, տեսար ինչ եղավ, էդ եղավ ուտոպիա Ստեփան ջան, ես դեռ ոչ եկի եմ տեսել, չես էլ տենա, չես էլ տենա, իա, բայց մենք քաղաքակրթության հայրերս, պետք է երկրագունդը այդ ձևով սարքենք, մենք այդպիսին ենք եղել. Ճիշտը ասած կարող ենք շինել, եթե մեր եկեղեցին խառնվի դասարակության գործում, մի քիչ դասարակի ժողովրդին. Այսինքն ո՞նց դաստիարակի, ի՞նչ է ժուշկալություն սովորացնի դեպուտատական, չէ, բանը չի կարա սովորացնի, ի՞նչ պետք է սովորացնի. Եթե գոնե օրական կամ ասենք 2 օրը մեկ, 4% դուրս գա, ֆիլիով, կես ժամ խոսի ժողովրդին, որ ժողովուրդ ջան, իրար հարգեք, կաշակ մի վերցրեք, մի խաբեք, առավոտ իրար տեսնում եք բարի լույս ասեք, փողոցում մի թքեք, աղբում մի գցեք, սիգարետը մի չմրթեք, հասարակ տարրական բան է, բարի լույս ասեք սովորացնի, բացածի, խոսա մարդկանց, շատ մարդիկ կփոխվեն, տես մի ասա, շատ կփոխվեն. Փոխվել հիմա մնաց պետք գործը հասկանանք, հետո փոխվենք, մինչև տեսակը, օբյեկտը չհետազոտես, չսորտավորես, չհասկանաս ինչ ես ման գալի, ում ես ման գալի, չես գտնի, որովհետև հենց մի բան ես ասում, բռ գալիս են աղմուկ ալնում, չես գտնի, դու շատ տեղերում ես եղել ընկերական շրջապատում, ես էլ եմ եղել, դու չես տեսել որ ընկերներ ունես որ քեզնից առավել են, զգացել ես, չէ՞, զգացել ես, զգացել ես որ իրանք բնական առավելություններ ունեն քեզնից, օրինակ ասեմ, գնում ես մի տեղ, որտեղ ինչ-որ առիթով պիտի նստելեք, հաց պիտի ուտեք, հաց, դու գիտես հացի սեղանի շուրջը նույն հասարակությունն է, բայց դա անհատականությունները եւ հանրությունը հարաբերվում է սեղանի շուրջը, ուզում ես իմանաս քու ամենալավ ընկերը որն է, նայի սեղանի շուրջը նստած ընկերներիդ վերաբերմունքին ուտելիքի նկատմամբ, ու դու վրաս գջոգես, ընկեր կա սենց մի հատ նայում է ընդհանուր ափսեին, որի մեջ չալաղաչներն են դրած կամ ինչ-որ կտորներ, պատարակաղը կոխում է, բարձրացնում է, հետո կցում է, դուրը չի գալի, ինքը չի մտածում, բայց դե ով պետք է վերցնի, հետո մի հատ ուրիշն է վերցնում, սս տակը վրեն նայում է, էդի դնում է իրան, հետո մի հատ էլ է ջոգում, էլ էլ է դնում իրան, հետաքաշվում նստում է, մոտիկ ընկերա, ոչ մի բան չկա, բայց իր բնույթի մեջ դու արդեն տեսար, որ էսի վտանգավոր կենդանի է, չնայած հիմա էդի չեք զգում,
հետո երբ որ դեպուտատ դարավ, երբ որ ասեց ես դեպուտատ եմ մնում, դու պետք է ջոգես, որ դու սեղանի վրա տեսար ինքի ինչ անում, դու պետք է կասեցնես իրան, չնայած քունգերն է։ Մի հատ ընկեր, այն մույս ընկերդ նայ, վերակենում, այդ նույն խորովածի կույտի վրա, արա ամենալավ կտորը մանա գալի, ու տանում դնում է կողքինի տալերկի վրա, որը ասես նստած է, ակտիվ չի։ Հետո դնում է մեկ ուրիշին, բոլորին դնում է, հետո վերջում իրանն է վերցնում։ Եսի դեպուտատա թե չէ։ Նայի, ընկերներ եք էլի, հայեր, տասնյակ տարիներով իրար, հասկացա, մեկ էլ այս սեղանից մի հատ բողկա վերցնում, ուղարկումա ընկերոջստ է, ասմա արես բողկը հլ մի հատ կծի, հլ մի հատ կծի, այն մույս ընկերդ, ամենալավ բողկը դնում է իրամոտ գյոզերով, որ մարդ չտենա, բայց ընդհանուր առմամբ սաղը իրար հավասարենք, գործի մեջ հահահիի ընտանիքներով իրար նման, այ ազգի պատկերն էլ տենց է, կարաս գտնես այն ընկերոջդ, որը առաջ բաժնում է, հետո է իրան վերցնում, ունեցել ես տենց ընկեր սեղանի շուրջը, մտածի, ահա ունես, ես էլ ունեմ, ես էլ եմ տեսել, այ Միշիկ Նազարյան տենց է, մինչև ընկերների չտայտ մի կտոր միսը իրան չի մնում, բայց դի հասկացար է դի հետ ինչ բնավորությունը, այ միշտ հիմա չէ անալի ձերը, շատ լավ բնավորությունը, ես էլ դերները սկսեմ անել, որ չեմ անցավաց, չես անում, չէ, ուրեմն էսի կրթության սովորացնելու մեջ է, որովհետև այդ ժամանակ այդ որ անում ես դու ենթադրենք, ուշադիր ես ընկերոջդ նկատմամբ, բայց ընկերդ գիտես ով է, հասարակությունն է, անհատի եւ հասարակության հարաբերությունն է դա, լավ ընկերը նայում է, վեց հոգի են նստած, հինգ հատ չալաղաճ է դրած սեղանին, լավ ընկերը չալաղաճը չի վերցնում, սպասում է, ես չէ, հիմա նայի, բոլորի մտով ասնում է, ես որ վերցնեմ, առաջինը վերցնեմ, չէ, արդեն ես հիմա վերցրեցի, մեկին չի հասնելու, հետո երկրորդն է վերցնում, երրորդն է վերցնում, բայց եթե հանկարծ այդ պրոցեսը կանգնեց, վեց հոգի եք նստած, հինգը չալաղաճ դրած, ու ոչ մեկը չի վերցնում, ուրեմն սաղել լավ ընկերներ են, որտեղ ամեն մարդ չի ուզում ոտնաձգություն կատարի ընկերոջ նկատմամբ, պանիր են ուտում, կարտոշկա են ուտում, մեկը տենում ես, էդի մնաց, գալիս է բան ասում ես խիչ եք վերցնում, ոչ մեկը չի խոստովանում, թե ինչի չի վերցնում, չի ասում, որ ախր ես որ վերցնեմ, մերոնցից մեկին չի հասնելու, այն էլ այդ մտածում, այն էլ այդ մտածում են, բայց եթե այս անհավասարությունը մեկը խախտեց, այդ ընկերների մեջ դրան չվստահես, հասկացա՞ք, էդի կարող է նույնիսկ բանը լի, չեկը լի, կոնտրոլը լի, ստուգումը լի, ընկերները նստած են, հերդ սեղանը սարքե, ու բերում է հինգը հատ դնում, վեց հոգով նստած են, հերդ իմաստուն է, հետո նայում է իրադրությանը, մեկ է քեզ ասում է, բաչե, այս մի տղու հետ ընկերություն չանես, ինչ ես խոսում, այ պապա, ես ուտենց ես խոսում, դի գիտես ընդի կյանքս ա փրկեված, էսի իմաստուն ա խոսում, ոչ թե էմոցիան, որովհետև այդ մարդը չհաշվեց հասարակության պահանջները, իսկ հասարակությունը ընես մի բանա, որ դրա հետ չես կար, չի կարելի խաղալ, տեսար ես մոդելներով քեզ ասեցի, բաչե, եւ դու ընդունեցիր, պետք է ընդունես, որտեղ ես ընդ իմ կյանքով եմ ասում, ճիշտ է, հետո որ մեկը տենում ես, մեկը հարցակվում է ուտելիքի վրա, արա էսի ոնց եմ սիրում, ըսիրել ես ինձ, ասեն, պղծում ես սաղ, էսի հասարակության մեջ ապագա Հայաստանի Հանրապետության նախագանը, այս իր խասյատով, հասկացար, արդեն հասկանում ես, որ ինքը իրանից ամենավերևն է,
ընտրելու իրավունքը ամենաառաջինը բոլորից ամենալավ կտորները իրան։ Դեդվեդուած ձերը պետք է բռնես իրան, պետք է կանգնացնես, որովհետև գիշատիչա մեծանում սեղանի շուրջը, հա, հələ դուք պատանի եք, հələ 18-20 տարեկան եք, բայց իր մոտ արմատավորվում է այդ հատկությունը։ Եվ այլն, ես հետաքրքիր բաներ խոսացինք այսօր համբարձումից հետո։ Բայց ես համբարձումը ունիկալ կերպար է, ունիկալ, բայց չեմ տեսածը հետը։ Միոր կապտվենք հետ։ Հլը միատ կապտվենք, հլը միատ կապտվենք, հլը։ Եթե այդքան որ բան կազմակերպելա, դու ասաց, չէ, ես որ համայնքային, հանրային, համայնքային կյանք, կուսակցություն, կապիտալիզմ, բանեթ հաղորդումների վրա էր իմ մտորումները, որ քեզ հետաքրքրել է այս խոսքերը մեջ մերեցի։ Հլը մի հատ իրան էլ վեր, հլը մեջտեղ մեծ մարդ ա, չէ, մեր տարիքին ա համարյա։ Պտին լի։ Ինձ թվում ա, քո տարիքին ա երևի, կամ մի քիչ կարողանում եմ շատ լավ։ Մեկ երկու տարի կարողա մեծ լինի։ Հա, ուզես չէ, չուզես, ասում ա, մեր հոգնած հասարակության իմաստունները այդ տարիքին են, ուրիշ մարդ դրանից վերև մի քիչ սկսում են խախտվել 80-ը որացել։ Ինչը ամերիկա հայ ա, բայց հայրեն չի իմացել, հայրեն ա սովորել, շատ լավ հայրեն ա խոսում, եթե 30 տարեկան նոր սկսել հայրեն սովորել մարդը, ասում են շատ ես պարզապես վաճե գիտես ինչի համար, այդ որ պատմեցի գաղափար առաջացավ։ Պատկերացրա Սփյուռքում մենք չունենք համայնքային կյանք, հենց թողենք Հայաստանը, համայնքային կյանք գոյություն չունի, որը խանգարում է, որպեսզի երիտասարդները իրար հետ հանդիպեն, ճիշտ է, այդ համայնքային կյանքով իրար ճանաչեն, ամուսնանան, օտարների հետ գործ չունենան եւ այլն։ Այս համայնքային կյանքը ստեղծելու համար դες քրիշնայական բանն է այս վերցրը, գաղափարախոսությունը, եւ հաջողել է 150 մարդ հավաքել ինքը մենակը։ Ըլ պատկերացրա, եթե հանկարծ այս գործողությունները առաջի խնդիրները դառնան աշխարհում ապրող հայաշատ գաղութներում, որ էսի պիտի կազմակերպի, բայց սուտ հիմքի վրա չես կարա կազմակերպես։ Աս չես կարա սուտ բանի վրա, ստի վրա չես կարա կազմակերպես։ Հետի պետք է լինի գոնե մարզան կլի, որ ասմես դե խփում էր իրանք է թռան այրունները շրջան առվեց, մասաժներ եղան, բաներ եղան, գոնե այդ այն որ գնում են մարզանքի անունի, չէ, այն որ պարում են բան են անում, չէ, անունի չէ, սիտնեսկա, զումբակա, հազիբանկա, այո։ Այս գաղափարի շուրջը հավաքվի հանրությունը, մեկը կազմակերպի, բայց ոչ թե անեն փող տան էթան բիզնես չլի, այլ համանքային կյանք կլի։ Իրար հետ ընդհանրությունը։ Բայց ախր ասածը, գիտես, լրիվ համապատասխանում է իրանց կենցաղի, սրանց երեխեքը նարկոմաններ չեն դառնում, զբաղվում են հլո ստեղանք։ Ահա, ես գծի վրա եմ։ Ես գծի վրա։ Բայց ես ինչի գնաց։ Բանը գնաց ես։ Հեսա գկա։ Չնքար է գնաց կա։ Ոչինչ, գծից ա դա։ Ասա։ Նարկոմաններ չեն դառնում, այդ լսի։ Նարկոմաններ չեն դառնում, իրար հետ հավաքվում են, ժամանակ իրար հետ են անցկացնում։ Գիտես, իրա փորձի փոխանակումը մեկը մյուսին օգնում աշխատանք գտնելու, որտեղ ես ընդ էլ ոչ շփվեցի մի քիչ այդ մի քանի ժամանակացնում։ Հեսա որ մեծ մասամբ սրանք պրոգրամերներ են, աշխատում են Microsoft-ի համար, մեկը մյուսի հնդիկները տանում են գործեր ընդունում, այսինքն իրար օգնում են, որ նոր ասում են, եթե աշխատանք չլինի, ոչ դրանց համանավարական կյանք անում, դա էլ մի քիչ աբսուրդ է, ոչ կարող ավ մի երկիր աշխատանք չունենա հարաբերս, դա երկիր ապտի ապի, ամեն տեսակի աշխատանք ունեն։ Խում, այլ իրար հետ ապրում են, ուրախ ապրում են, կանայք զբաղվում են, իրանց զբաղմունք ունեն, իրանց երեխեքին են նայում, ամուսինների համար պատրաստում են, ամուսինները փողում են մատակարարում, երեխեքի իրար հետ խաղում են, մեր հայաստանյան են վայրանտով, մենք հիշում ես հայատներում խաղում էին ֆուտբոլ է, գորդը, ինչ, սրանք էլ տենց, իրար հետ զբաղվում են, սաղորը, ցաշկալը, կյանք ուրախ եղում են, ու այդ տունը, որ ունեին իրանք այդ մեծ տունը, մեծ իսկական պաստեզով, այդ տուն ունեն փող էին հավաքում, որ
Այդու նա պետք խանդեն եւ իրաց 1 միլիոն իշքը քան 100,000 կողը պետք որ նա մեծ սկա նորքում քիշն էին եւ համարյա քես հավաքել են այս ժամանակ որ ես ինձ ուղղ դու ամեն մարդ որ նվիրատվում էր ավելացնում են դեր ապաշկարը որ բոլորը տեսնեն այսքան գումար հավաքել բոլորը համացում մոտ է հավաքվում եւ իմ հետ գալուս մի մոտ 6 ամսի համբարձում ասես կողերը հավաքել չի հարցը դիտի սկսենք դրանից հետո գնացի սկսեց գնալ Հայաստան բանը, որպես մորաց էր, որ զանգել են պարինները, հեղել չեմ զանգել, բայց մազան շտուկեցի համար մոտս է հերապտուշում։ Հա, վերականգնի իրան էլ բացատրենք, թո հելը ես թեման մեր հաղորդումը, որ ձայնագրում էինք, 50 րոպեն անցավ, այսինքն լիմիտի մեջ վերջացավ, ես հաղորդումը գնում էին։ Ձայնագրում էին։ Բայց ի՞նչ էի անում։ Հիմա անցավ 50 րոպեն եւ էսի հաղորդում ստացվեց մի հատ, որի մեջ մենք խոսեցինք շատ-շատ բաների մասին։ Ցանով ավարտենք, իսկ հետագայում բեր իրան, թողելի մասնակցի իր փորձը բանը ոնց արդու։ Դես ինչի՞ չէ։ Միչեւ նոր հանդիպում։ Հավայականությունների։